Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում հայտարարել է, որ հայ-թուրքական օրակարգ դեռևս չկա։ Հիշեցմանը, թե Թուրքիայի նախագահը ժամանակին սահմանների բացումը կապում էր Միջանցքի հետ, Գրիգորյանը նկատել է. Պետք է նստել սեղանի շուրջ ու հասկանալ, ինչ ասել է Միջանցք։ Սեղանի շուրջ նստենք, հասկանանք, թե ինչ նկատի ունեն։ Եթե իրենք Միջանցքներ ասելով, Թուրքիան Միջանցքներ ասելով, ի նկատի ունեն Հայաստանի ճանապարհները, որպես Հայաստանի սուվերեն տարածք օգտագործել, ապա մեր մոտեցումները համընկնում են։ Կարող է սեղանի շուրջ մենք սա պարզենք, բայց անհրաժեշտություն կա հանդիպելու, նստելու, սեղանի շուրջ նստելու և քննարկելու։ Ինչու է պաշտոնական Երևանը բանագնացի ընտրության հարցում կանգ առել Ռուբեն Ռուբինյանի թեկնածության վրա։ Անվտանգության խորհրդի քարտուղարը կարճ պատասխան է տվել։ Այդ ընտրությունը պայմանավորված է եղել թիմային կապով։ Պարոն Ռուբինյանը փորձ ունի, այսինքն ազգային ժողովում նա ղեկավարել է արտաքին հարաբերությունների հանձնաժողովը և ունենալով նաև մասնագիտացում այդ ոլորտում, և կա նաև ևս մի հավելյալ գործոն, որը Ռուբինյանին որպես բանակցող դարձնում է ավելի արդյունավետ բանակցող, դա վարչապետի հետ և ընդհանուր թիմային կապն է։ Մենք համոզված ենք, որ ավելի կարևոր է իմ նշած գործոնները, այսինքն կապերը, որովհետև մանակցային գործընթացի ընթացքում ցանկացած հարց կարող է առաջանալ, որ անհրաժեշտություն ունի շատ արագ երկրի ղեկավարի հետ ճշտելու և բանակցությունները ավելի արդյունավետ դարձնելու։ Համո դիվանագետինը կարելի է հեռախոսի համար տալ, ասել արագ ճշտի։ Անդրադառնալով 3+3 ֆորմատին, ԱԽ-ը նշել է, որ հայ-թուրքական հարաբերություններն ավելի շատ կքննարկվեն երկկողմ ֆորմատով, սակայն եթե առիթ լինի 3+3 ֆորմատում էլ խոսելու, ապա այն կօգտագործեն։ Նա չի բացառել հայկական կողմի մասնակցությամբ Անկարայում և Բաքվում բանակցություններ անցկացնելու հնարավորությունը։ Թուրքիայի հետ բանակցելուց առաջ պետք է երկխոսություն լինի Հայաստան պետության ու Սփյուռքի միջև։ Մենք պետք է ունենանք փոխմբռնում և ընդհանուր քաղաքականություն այն հարցում, թե ինչ ենք անում։ Հոնկոնգում լույս տեսնող պարբերականի հետ զրույցում հարց է բարձրացրել նախագահ Արմեն Սարգսյանը, նշելով, որ տարածաշրջանի ձևափոխման գործընթացի ականատեսնենք։ Հանրապետական կուսակցության կողմից Ֆրանսիայի նախագահի թեկնածու Վալերի Պեկրեսը, որը Երևան էր ժամանել, մեկնել է Արցախ հանդիպել Արցախի ղեկավարության հետ։ Անվտանգության նկատառումներից ելնելով այցը չի լուսաբանվել։ Թվիտերի իր էջում տեղեկությունը հայտնել է Ֆրանս TV-ի մեկնաբան Ժուլիեն Նենին։ Ավելի վաղ Երևանում Պեկրեսը խոսել էր Ադրբեջանում հայ գերիներին անհապաղ ազատ արձակելու անհրաժեշտության մասին։ Նշենք, որ այս այցից առաջ Հայաստանում էր Ֆրանսիայի նախագահի մեկ այլ թեկնածու Էրիկ Զեմուրը։ Ռուս խաղաղապահները խաղաղության երաշխավորներն են Արցախում և Սիրիայում, հայտարարել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն։ Նրա խոսքով մինչև հիմա Ղարաբաղում ռուս խաղաղապահների պատասխանատվության գոտում որևէ լուրջ միջադեպ չի գրանցվել։ Հիշեցնենք, վերջին ամիսներին Արցախում ադրբեջանական սադրանքի հետևանքով քաղաքացիական անձինք են սպանվել, ինչը փաստորեն ըստ ռուսական կողմի լուրջ միջադեպ չէ։ Ադրբեջանի պաշտոնյաները շարունակում են թիրախավորված ռասայական ատելության տարածումը և որևէ քայլ չեն ձեռնարկում դադարեցնելու հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը։ Հունաստանում Հայաստանի դեսպանությունն է այս մասին հայտարարություն տարածել, որպես ապացույց դեսպանությունը անդրադարձել է ադրբեջանական քարոշչական մի տեսանյութի, որտեղ հունարեն թարգմանությամբ ասվում է, թե իբր Արցախի Մարտուն ու շրջանի Գևորգավան տեղամասում գտնվող ռուսական Սուրբ Աստվածածին եկեղեցին ոտնձգությունների է ենթարկվել հայկական կողմից։ Հայաստանի դեսպանությունը վստահեցնում է, այն կեղծ է։ Հունաստանում Ադրբեջանի դեսպանության պահվածքը նպատակ ունի հայերի նկատմամբ պատելություն տարածելով փորձել սեպ խրել Հայաստանի ու իր բարեկամների հարաբերություններում։ Ապշեցուցիչ է, որ Հայաստանի վարչապետն ու Ադրբեջանի նախագահը, որոնց երկրները թշնամի են Լեռնային Ղարաբաղի պատճառով, բացահայտ արճակատման փոխարեն առաջին անգամ կառուցողական մեկնաբանություններ են փոխանակել Արևելյան գործընկերության գագաթնաժողովում, հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Նա ողջունել է հանդիպման արդյունքները և կողմերի պատրաստակամությունը ներգրավվելու կոնկրետ նախագծերում և աջակցելու գաղափարներին, որոնք ճանապարհ կհարթեն հաշտեցման համար։ Հանդիպմանն ընդգծվել է Եվրամիության ակտիվությունը մասնակցելու Անդրկովկասում հակամարտությունների կարգավորմանը, ասել է Բորելը։
Տարածաշրջանի երկրները կարող են լուծել իրենց խնդիրները, այս մասին հայտարարել է Իրանի արտաքին գործերի նախարար Հոսեին Ամիր Աբդոլահյանը Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ համատեղ ասուլիսում։ Դրսի միջամտության կարիք չկա, պետք չէ տարածաշրջանից դուրս երկրներին խնդրել, որ որոշեն մեր ճակատագիրը և լուծեն մեր խնդիրները, ասել են նա։ Աբդոլահյանը Բաքվում նաև հայտարարել է, որ Ադրբեջանի և Իրանի միջև ձեռք են բերվել կարևոր պայմանավորվածություններ։ Մեզ համար չափազանց կարևոր է տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատումը։ Մենք ուշադիր հետևում ենք Ղարաբաղյան պատերազմից հետո տարածաշրջանում տեղի ունեցող զարգացումներին, հայտարարել է վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Վրաստանի դիվանագիտական կորպուսի դեսպանների առցանց համաժողովում։ Նա բարեկամական է որակել Նիկոլ Փաշինյանի և Իլհամ Ալիևի հետ ունեցած իր հարաբերությունները, ապա խոսել իրենց կողմից առաջարկած Թբիլիսյան հարթակի մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարար Զաքիր Հասանովն ընդունել է Վրաստանի պաշտպանության նախարար Ջուանշիր Բուրջուլաձեի գլխավորած պատվիրակությանը։ Նրանք մտքեր են փոխանակել ռազմական համագործակցության զարգացման հեռանկարների, համատեղ զորավարժությունների անցկացման և այլ հարցերի շուրջ։ Հաղորդվում է, որ բանակցությունների ավարտից հետո երկու երկրների պաշտպանության նախարարները ստորագրել են 2022 թվականի երկկողմ համագործակցության ծրագիրը։ Նշենք, որ նախորդին Վրաստանի պաշտպանության նախարարը հանդիպել էր նաև Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ We'll be right back.